Երբ գալիս է ժամանակը, փոխվում է եւ եղանակը, թրջնի պես եմ ճախլում, կամին է ինձ տանում, այդեղ ու սպասում է, որ նրանց օգնեմ, հրաշներ ես գործեմ, օրերը արագ անցնում են, փոքրիկները մեծանում են, միայն ես երբեք չեմ ծերանում եւ հավերջ ապրում եմ, ինձ են միշտ կանչում, ձեզ ինչպես եմ դիմում, Mary, Lady Mary, Mary, Lady Mary, դուք ամենակարող եք, դուք ամենակարող եք, ես բոլորը սիրում եմ ու ձեզ հողաբանում, այնքան ես շոյված եմ, ախ, այնքան ես շոյված եմ, ձեզ համար միշտ պատրաստ եմ, հրաշներ, որ գործեմ, Mary, Lady Mary, Mary, Lady Mary, դուք